Համաձայն եմ, որ նոր սահմանադրությունը պիտի լուծի այդ հարցը։ Սա ես չեմ, էլ եմ ասում, չի կարող ժողովրդից անկախ իշխանություն լինել։ Պատկերացրեք, ազգային ժողովը ասի, դե մենք անկախ իշխանություն կամ կառավարությունը։ Չի կարող ժողովրդից անկախ, որովհետև իշխանությունը պատկանում է, պետությունն է նա, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ այս օրգանական կապերը, իմիջիայլոց ասեմ, Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված է, մենք տենց պրոբլեմ ունենք։ Որովհետև ժողովական կառավարում ընդհանրապես չկա։ Եկեղեցին համայնքն է, հարգելի գործընկերներ։ Եկեղեցին համայնքն է։ Ոնց հոգևոր համայնքը, հոգևոր հոտը իրավունք չունենա որոշել, որոշումների վրա ազդել, ով է իրա թեմի առաջնորդը, ով է իրա քահանան եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ընդհանրապես մեր եկեղեցին էլ, ոչ թե մեր եկեղեցին, այսօրվա եկեղեցական վերնախավը ոչ մի կապ չունի ժողովրդի հետ, ոչ մի հաշվետվողականություն չունի ժողովրդի հետ։ Դրա համար էլ մենք բանը ու ես դա նորմալ եմ համարում։ Ես նորմալ եմ համարում, ես չեմ բողոքում դրանից։ Ասենք մի հատ նոր, եթե ժամացույց ես կապում, պետք է 3 տարի բացատրես այդ ժամացույցը որտեղից ես կապում, եւ դա նորմալ է, եւ դա մենք ենք այդ համակարգը ստեղծել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հայտարարագրում, չգիտեմ, այլ մեխանիզմներ, ESN, ՀԿ-ների, գնումների, մամուլի ազատություն, մեր օրոք է Հայաստանը խոսքի եւ մամուլի ազատության ռեյտինգներում աշխարհում առաջատար դեր բան անում։ Բայց չհասկացա, հոգևորականը Բենթլի ունենա, 3 հատ կնիկ ունենա, հազար ներողություն ես բառի համար, այդ իրանց ընկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ, ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դուք։ Ասենք դուք ում եք ներկայացնում, դուք Հիսուս Քրիստոսին, հələ մի հատ էլ մեզ են ասում, ներ։ Դուք ձեզ հայելու մեջ տեսել եք ընդհանրապես։ Եվ սա այս պրոբլեմները պետք է լուծվեն։ Հարգել Հայաստանը չի կարա զարգանա առանց այս պրոբլեմների լուծման։ Մամուլում հայտնվում է, որ կաթողիկոսի աղբերը KGB-ի գործակալ է։ Ոչ մի բան, ոչ, ով է հարց տալիս։ KGB-ի գործակալ է ու հիմա բան Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ է։ Ոչ մի բան, հա, ոչ, հենց տենց էլ պետք է լինի։ Այս կներեք խելագարություն է, սենց բան ոնց կարա լինի։ Մի հատ էլ ասում են ոնց բանի կաթողիկոսի անձնական կյանքին խառնվում եք։ Ոնց կաթողիկոսը անձնական կյանք ունի, այսինքն վարչապետը անձնական կյանք չունի, չի կարա ունենա, բայց կաթողիկոսը անձնական կյանք ունենա։ Էսա կսկսեն բանի եպիսկոպոսների սեռական կողմնորոշման իրավունքը պաշտպանել միջազգային բաներով, կոնվենցիաներով։ Բա հարցազրույց եղավ եկեղեցու սպասավոր, ով ներսից գիտի, ասում է, բա բանը ինչ որ մեկը սեռական կողմնորոշում ունի, ինձ հələ չի էլ հետաքրքրում ավանդական, ոչ ավանդական, որովհետև ինչ է նշանակում եպիսկոպոսի սեռական, եպիսկոպոսը սեռական կյանք չպետք է ունենա։ Ու ոնց Հայաստանում մարդ կա, որ մտածում է կարա ուրիշ բան տեղի ունենա, Հայաստանում մարդ կա, որ պաշտպանում է այս դիրքորոշումը, բացառված է, որ այդ մարդը Հայաստանի հետ կապ ունենա։ Ինքը ուրեմն բանն է, այդ բանի, Եզրասի այդ բանի գործակալական ցանցի անդամ է, ուղիղ կամ անուղղակի։ Մեկը մեր մասին մի հատ հայտարարություն անի, ասի տեսել եմ բանում անտառում փռշ տալիս, լսեք, ամիսներով կքննարկեն։ Հիմա մեկը KGB գործակալ է, մեկը բան է, քահանաների հետևից անգնում ձեռներա գցում, լռություն կատարյալ։ Լսեք, սա այլասերվածության կատարյալ աստիճանն է, այլասերվածության։ Ու սրա մասին մենք պետք է լռենք։ Քրիստոս կոչվածը Գարեգինը աղջիկ ունի, թե չունի։ Ունի, թե չունի։ Այս հարցին պատասխանել է այդ մարդը։ Ախպերը, որ KGB-ի գործակալ է, որևէ բացատրություն տվել է։ KGB-ի գործակալը մեզ հայրենասիրություն բացատրողն է, մեր ազգային ինքնությունը մեզ բացատրողն է։ Ու մարդիկ սենց սովորական բան են անում, հա, տենց ապրում են իրանց համար, հա։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում մեկը բոսյակ է, մեկը բան, մոլագար սեռական, ու մենք մեր կյանքով ապրում ենք, ինչ ա եղել, հա, իրանց անձնական կյանքն է։ Ու մենք եկեղեցու դեմ պայքար ենք տանում, մենք կոնֆլիկտ ունենք եկեղեցու դեմ, եկեղեցին բոսյակն է եկեղեցին։ Բոսյակը եկեղեցին է, սեռական մոլագարը եկեղեցին է, գանձագողը եկեղեցին է, KGB-ի գործակալը եկեղեցին է։ Լսեք, ես կյանքս կդնեմ դրանցից իմ սրբությունը, մեր սրբությունը ազատելու։ Եթե նույնիսկ մենակ մնամ, ես պրոբլեմ չունեմ։ Պետք է ամեն մեկը որոշում կայացնի, լավ, էս ինչ ձև է, էս ինչ ձև է ընդհանրապես։ Ու բարոյական քարոզներ են կարդում, բաներ են անում։ Ինչ իրավունք ունեն դրանք ընդհանրապես այդ սրբությունների հետ հաղորդակցվելու։ Ինչ իրավունք ունեն այդ մարդիկ։ Ովքեր են այդ մարդիկ։ Արձագանքել է։ Հիմա հանրությունը պետք է արձագանքի, ոչ թե պատգամավորը։ Արմենուհի Ղազարյան։